Խելացի երկիր, թվային լուծումներ ինովացիոն տնտեսության համար այս կարգախոսը հունիսի 15-ին և 16-ին կհամախմբի մրցակցային դաշտում գործող հայ և արտասահմանյան գործարարների։ Ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը անցկացնում է Digitech Business 5-րդ ամենամյա ֆորումը։ Մեր թիրախը խելացի բիզնեսմենն է, արդյունավետ բիզնեսմենն է, որը որ գտնվում է մրցակցային դաշտում, և քանի որ ինքը մրցակցային դաշտում է, ինքը ուզի թե չուզի, և քանի որ մրցակցային նպատակներ է դրել, ինքը պետք է ինովացիա կիրառի։ Տարբեր աշխարհամասերից ավելի քան 10 երկրների մասնակիցներ և հայկական գործարար միջավայրի մոտ 2000 ներկայացուցիչներ երկու օրերի ընթացքում կներկայացնեն տնտեսության արդիականացման համար նախատեսված տեղեկատվական և հեռահաղորդակցման տեխնոլոգիաների ապրանքներ ու ծառայություններ, ըստ այդմ կաջակցեն թվային լուծումների հիման վրա ինովացիոն տնտեսության ստեղծմանը։ Ունենք մասնակիցներ Միացյալ Նահանգներից, Անգլիայից, Հունաստանից, Խորվաթիայից, Բուլղարիայից, Մակեդոնիայից, Մոլդավիայից, Դանիայից, Լիտվայից, և այս մարդիկ գալիս են, շփվում են մի նոր բիզնես մշակույթի հետ, և բիզնես ֆորումի նպատակն այն է, որ անկախ այդ տարբեր մշակույթների առանձնահատկություններից բիզնես ֆորումը ոնց որ թարգմանիչ հանդիսանա այլ երկրների և Հայաստանի բիզնես մշակույթի համար։ Ստեղծվում է համապատասխան միջավայր, որտեղ տեխնոլոգիական արտադրանք և ծառայություններ առաջարկողները կարող են հանդիպել գործարար սպառողի հետ։ Նոր կապեր, նոր գործընկերներ ու հաճախորդներ, սա նվազագույնն է, որ խոստանում է ֆորումը։ Հայ բիզնեսմեններ Հայաստանից, որոնք գալիս են ման են գալիս տեխնոլոգիական լուծումներ իրենց բիզնեսը, իրենց կյանքը թեթևացնելու, արդյունավետությունը բարձրացնելու համար։ Միջոցառումների շրջանակն այս տարի ավելի կընդլայնվի տեխնոլոգիաների ներդրման խնդիրներին նվիրված կոնֆերանս, սեմինարներ, ցուցահանդես։ Ցուցանիշը ֆորումի ինչքանով է ինքը էֆեկտիվ, դա նա է, թե ինչքանով են մարդիկ վերադառնում, կրկին մասնակցում ֆորումին։ Եվ ես պետք է ասեմ, որ այդ ցուցանիշի առումով շատ բարձր է ցուցանիշը, մոտավորապես 80%-ը մասնակիցների դա նախկինում մասնակցած ընկերություններն են, որոնք որ օգուտը տեսնում են և նորից վճարում են, այդ ֆորումին մասնակցում են։ Միջոցառումն անցկացվում է Հանրապետության վարչապետի բարձր հովանու ներքո և ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ձեռնարկությունների զարգացման և շուկայի մրցունակության ծրագրի աջակցությամբ։ Ֆորումի գլխավոր գործընկերն է Արմենտել ընկերությունը։ Նախապատրաստական աշխատանքներն ընթացքի մեջ են, կազմակերպիչները խոստանում են ամռան տեխնոլոգիական մեկնարկ։ Արփինե Թամրազյան, Հարություն Տոլանյան, Լրաբեր։